Ձեզ սպասվում է ամենալավ մարզաձևը կապված մարտական արվեստի հետ։ Դա K1 մրցաշարը։ Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ։ Բոլորս էլ ականատես ենք լինում արևելյան մարտարվեստներում իր փայլուն գործունեությամբ բոլորիս ուշադրությանն ու գնահատանքին արժանացած Հայաստանի K1 ֆեդերացիայի թե հայաստանյան եւ թե միջազգային գործունեությանը։ Արդեն երկար ժամանակ ինչ մի քանի մեր հայ մարզիկների հաղթանակներով ամբողջ աշխարհում Հայաստան բառը լսելիս տարբեր երկրների ներկայացուցիչների ենթագիտակցության մեջ միայն հաղթանակ է տպավորվում։ Հակառակորդ մարզիկների մեջ պարտություն եւ վախի զգացում։ Իսկ մեր հայերի սրտերում մեկ անգամ եւս արթնանում է հաղթանակի, հպարտության եւ ամբողջ աշխարհում առաջինը լինելու զգացումը։ Հիանալի է հնչում հաղթանակ բառը։ Մեկ վայրկյան ձեզ պատկերացրեք ամբողջ աշխարհը հաղթանակ տարած մարզիկ։ Պատկերացրեք 100 հազարանոց հանդիսատեսի եւ միլիոնավոր հեռուստադիտողների առջեւ աշխարհի ամենախոշոր մարզական կազմակերպության կողմից գնահատվում եք համար առաջինը եւ պարգեւատրվում խոշոր դրամական պարգեւատրությամբ։ Իտալիայում բնակվում եւ այս մարզաձևով զբաղվում են Գևորգ եւ Արմեն Պետրոսյան եղբայրները։ Գևորգ Պետրոսյանը 14 տարեկանից զբաղվելով այս մարզաձևով արդեն 2 անգամ դարձել է K1-ի աշխարհի մաքս առաջնության հաղթող։ Ներկայիս դրությամբ գործող չեմպիոնը նա է։ Այս մարզաձևը զարգացած է նաև Նիդերլանդներում, որտեղ նույնպես ունենք Հայաստանի երրագույնը պարծանքով ներկայացնող մարզիկներ, որոնցից մեկը Գագիկ Հարությունյանն է, Դրագոն։ Գագիկը 2004 թվականից հանդես է գալիս աշխարհի ամենամեծ ռինգերում ներկայացնելով Հայաստանի երրագույն դերոշը։ Հանդես է եկել բազմաթիվ մարզաձևերի աշխարհի առաջնության ռինգերում եւ ճանաչվել հաղթող։ Այդ թվում նաև 2010 թվականի աշխարհի M-Fusion առաջնությունում, որը տեղի ունեցավ Թայլանդում եւ որտեղ Dragon պարգեւատրվեց խոշոր դրամական պարգեւատրությամբ։ Նիդերլանդներում բնակվող եւ այս մարզաձևերում հաղթանակ տարած մարզիկների շարքին է դասվում Գեղարդ Մովսիսյանը, Մուսասին, որը բազմակի անդամ դարձավ հաղթող K1-ի աշխարհի դինամիտ առաջնություններում։ Հաղթեց աշխարհահռչակ մարզիկ ճապոնացի Մուսաշին, Գյոտարոին եւ նույնպես պարգեւատրվեց խոշոր դրամական պարգեւատրությամբ։ Նիդերլանդներում բնակվող հայ մարզիկների շարքին է դասվում նաեւ Ռաս Սարգսյանը, ով բազմակի անգամ նվաճեց Նիդերլանդների եւ մի քանի ուրիշ երկրների K1-ի առաջնության ռինգերը։ Ռազն ունենալով 7000 տարիք, իր անկրկնելի մենամարտերով հասցրել է ցնցել ամբողջ Եվրոպան։ Ներկայիս դրությամբ Ռաս Սարգսյանն իր փայլուն արդյունքների շնորհիվ դարձավ A-կլասի մարզիկ, որի հիման վրա նա նույնպես կարող է իր ուժը չափել ամենաուժեղ մարզիկների հետ ամենամեծ ռինգերում։ Նիդերլանդներում բնակվող եւ Հայաստանի երրագույն դրոշը ներկայացնող հաջորդ մարզիկներից է Հարություն Գրիգորյանը, որը դարձավ K1-ի արևելյան Եվրոպայի առաջնության երկրորդ մրցանակակիր 2010 թվականին։ Սահակ Պարպարյանը, որը մի քանի անգամ դարձավ հաղթող It Showtime առաջնություններում եւ ներկայիս դրությամբ Հայաստանի երրագույն դրոշի ներքո պատրաստվում է հանդես գալ աշխարհի 2011 թվականի M-Fusion առաջնությունում։ Անդրե Գրիգորյան, Մարատ Գրիգորյան, Diamond of Diamond առաջնության եւ WUFC աշխարհի առաջնության բազմակի հաղթող Վարդան Մնացականյանը, որը բնակվելով Իսպանիայում նույնպես ներկայացնում է Հայաստանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող Էթի Գոլը, Շահեն Հակոբյանը, Չեխիայում բնակվող Հայկ Մկրտչյանը։ Այս բոլոր մարզիկները իրենց երկրներում պարծանքով ներկայացնում են Հայաստանի K1 ֆեդերացիան։ Նրանց նվաճումների շնորհիվ միջազգային It Showtime ամենամյա պարբերական տարեգիրքը Հայաստանի K1 ֆեդերացիան 2010 թվականին ճանաչեց Հանրապետության տարվա լավագույն մարտական արվեստը։ Այդ մարզիկների շարքին դասվելու նպատակով հարյուրավոր մարզիկներ մարզվում են Հայաստանում K1 Արմենիայի մասնագիտացված մարզադպրոցում։ Մարզվում են, որպեսզի իրենց քաշային կարգում լինեն համար առաջինը եւ ընդգրկվեն միջազգային առաջնություններում հանդես եկող մարզիկների կազմում։ Հայաստանի K1 ֆեդերացիան յուրաքանչյուր ամիս Հայաստանում եւ Հայաստանից դուրս գործող սպորտային կազմակերպությունների համար անցկացնում է K1-ի սեմինար մարզումներ։ Այսօր ձեզ ցուցադրենք K1-ի հերթական սեմինարը, որտեղ մասնակցում են բազմաթիվ պրոֆեսիոնալ մարզիկներ ներկայացնելով արևելյան տարբեր մարտարվեստներ։ Come on, come
Թեք է գնա դու է։ Զար աչ, հետ եկա, աչ, լողքիս, բավաշի։ Մի ոտի նրա բարձը, միշկան կարան բարձը բարձը։ Հավաքված, այսպես միջև ուսի վերևի հատվածը։ Կարա ու իրենք հատ հարված ենք, ու մի հատ ավելացնում, մեր, երկուս իրեն, մեր, երկուս իրեն։ Մեն դիմաց կանում ենք, ձերները դնենք ուսին, ու կիսակը քանիս ենք անում, միջև վերջ, ոչ վերև ենք հետ, ոչ է ներքև։ Ասաջի,